Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ հետ է Պող Gamer TV։ Այսօր խաղում ենք Minecraft։ Ինչպես տեսնում ենք, ես գյուղում եմ, մենք այսօրվանից կսկսենք գոյատևել այս գյուղում։ Դե ինչ, շատ գլուխ չցավացնեմ, անցնենք մեր վիդեոյին։ Առաջարկում եմ գնանք, տեսնենք կարող ենք մեզ տուն գնել։ Եթե հա, շատ լավ կլինի։ Գնանք տեսնենք։ Ես ընդհանրապես այս տունն եմ հավանում։ Եվ առաջարկում եմ տեսնենք ինչ իզումրուդ կասի։ Բարև գյուղացի։ Գյուղացի։ Քո հետ եմ խոսում, գյուղացի։ Ինչ ես խփում, բարև։ Խոսում եմ, չես խոսում, գյուղացի ջան։ Ինչքան կասես այս տունը։ 15 իզումրուդ։ 15 իզումրուդ, չի լինի 13։ Չէ։ Լավ, ժողովուրդ, եկեք տեսնենք որտեղից կարանք իզումրուդ գտնենք։ Տեսնենք ինչ որ մի տեղ կլինի։ Մեկ էս ինչա։ Ինչա գրած խանութ։ Եկեք տեսնենք ինչ կա ստեղ։ Վայ, բարև գյուղացի։ Գյուղացի։ Սա խուլ են, բարև գյուղացի։ Բարև։ Ինչ ունես որ։ Ամեն ինչ։ Ստեղ ինչա գրած, ամեն մեկը մի իզումրուդ, հա։ Հա։ Լավ, ժողովուրդ, մենք քանի որ ընդհանրապես գումար չունենք, հենց գումար ունենանք, գնանք առնենք։ Տեսնենք որտեղից կարող ենք գտնել գումար։ Մնաք էս ինչա։ Սունդուկ, տեսնենք ինչա մեջը։ Հենց իզումրուդ։ Էս ինչա։ Սա հանք է, կարող եք փորել։ Շատ լավ է, բայց ես ոչ մի բան չունեմ փորելու համար։ Առաջարկում գնանք մի տեղ, մտնենք, աշխատենք, որ կարողանանք տուն առնենք, դուրսը չմնանք։ Որտեղ կարանք աշխատենք։ Էսի տունն ա, ստեղ դժվար կարողանանք ինչ-որ գործ անենք։ Եկեք տեսնենք, ստեղ կա ինչ-որ մի տեղ աշխատելու։ Բարև գյուղացի։ Բարև։ Էս ինչա գրած։ Պահանջվում է հավաքարար։ Ահա, էսա։ Օրը 2 իզումրուդ։ Այսինքն մի օրը 2 իզումրուդ։ Էս ինչ կեղտոտ ա։ Ձեռով պետք է մաքրեմ, ով կա ստեղ։ Ոչ մեկ չի արձագանքում։ Այսինքն պետք է մաքրենք և այսօր վերցնենք իզումրուդը, չէ, վաղը գանք վերցնենք մեր իզումրուդը։ Փաստորեն։ Հա, դե ինչ, առաջարկում սկսենք։ Մենք քանդենք, գոնե մի քանի օր աշխատենք, այդ տան գումարը հանենք, որ տուն առնենք արդեն մեզ, թե չէ ամոթ ա դուրս ենք մնում։ Շատ լավ ա, քանդենք։ Գնաս երևի ինչ վիճակ ա։ Վայ, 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 ինչ ա։ Ժողովուրդ, երկար գործ ամ սպասում։ Ավարտեմ, կմիանամ ձեզ։ Վերջ, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, արդեն ամբողջ տունը մաքրեցինք և վաղը կգանք մեր աշխատավարձը կվերցնենք։ Ժողովուրդ ջան, եթե դուք իմ նոր GTA 5-ի վիդեոն չեք տեսել, խորտ կտամ, մտնեք, նայեք, շատ լավն է։ Ժողովուրդ ջան, եկեք տնանք գյուղացիներից կանանք, խնդրենք, գոնե մեկի տանը մնանք այստեղ։ Օրինակ, մեկ օր մինչև վաղը գանք աշխատավարձը վերցնենք, բայց անվճար։ Տեսնենք, կարող ենք։ Տնանք, տունը մարդ կա։ Չէ, ոնց որ մարդ չկա։ Չէ, չկա։ Փակենք, գնանք։ Բարև գյուղացի, բարև։ Չէ, ժողովուրդ, ոչ մեկի տունը մարդ չկա, հա, տնանք։ Ստեղ ով կա։ Չգիտեմ, ումը ում տունն ա։ Կարող ա, օրինակ, իրանից ենք հարցնում, իրա տունը կարող ա հենց այն ա։ Չեն ասում, ժողովուրդ, ստեղ բոլորը սենց մի քիչ նախանձ են, էլի։ Էս ով ա եկել։ Էս իմ ապագա տունն ա, գնա ստեղից։ Ինչ ես խոսում։ Լավ եմ անում, գնա ստեղից, դավայ։ Սրանց հետ գլուխ դնելը անիմաստ ա։ Մի տեղից պետք ա մարդ գտնենք, օրինակ, իրանց տան դեմը, որ հարցնենք, որ տունն ա ձերը։ Էլի դու։ Հա, գնա ստեղից։ Լավ, լավ, քո հալը կտենաս։ Էս ա, էս ինչ գյուղացի ա, գնանք հարցնենք, գնանք։ Կասի արդյոք։ Գյուղացի, բարև գյուղացի։ Բարև։ Էս քո տունն ա։ Հա։ Կարամ մի օր անվճար մնամ։ Հա, իհարկե։ Մերսի շատ։ Ահա, ժողովուրդ ջան, եկանք։ Ստե կրավատ չկա, բայց Չունեմ ես։ Լավ, ժողովուրդ, առաջարկում եմ գնանք, մեկի տնից վերցնենք։ Գնացինք, տեսնենք ում տունը կլինի։ Ինձ թվում է, այս մեր դեմի տունը կլինի։ Գնանք, տեսնենք, թաքուն վերցնենք։ Չէ, չկա։ Որտե՞ց վերցնեմ ես։ Որ տան մեջ կլինի։ Գնանք կողի տունը նայենք, էս որտեղ որ մնալու ենք, կողի տունը նայենք, անձրև ա սկսել արդեն, շատ վատ ա։ Չէ, ժողովուրդ, ոչ, աղքատ գյուղ ա, ոչ մեկ չունի։ Եկեք գնանք էս մեր աշխատած տեղից վերցնենք, մեկը մարդ չի լինում։ Ուղղակի պետք է գաս աշխատես ու վերցնես գումարը։ Վաղը էլի կգանք կվերցնենք։ Եթե առանց աշխատելու վերցես, դատի կտա։ Տունը մարդ կա, տունը մարդ կա։ Ինչ ես ուզում։ Ա, ոչ մի բան, գնացինք, գնացինք, ոչ մի բան, գնացինք։ Շատ հասկացող ազգ են։ Առաջարկում գնանք կանանք, գցվենք ջրի մեջ ու գնանք այն տնից գողանանք։ Շատ լավ է։ Ստե մարդ կա, մարդ կա։ Էս անձրևի մոտ է լողանում ես։ Հա, ձեր գործը չի դի։ Ստե մարդ կա, մարդ կա, մարդ կա, մարդ կա, ժողովուրդ։ Չեմ կարում գողանամ ինչ-որ մի տեղից։ Վայ, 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 չգիտեմ ինչ անեմ։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք այսքանով ավարտենք մեր վիդեոն։ Այս վիդեոյի տակ հավաքեք 12 լայք, որպեսզի դուրս գա երկրորդ մասը։ Եվ ես մի բան կանենք, որպեսզի տուն առնենք, շատ շուտ գումար աշխատենք ու առոք-փառոք, սենց ասեմ, ապրենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտումների համար, այսօր այսքանը, կհանդիպենք երկրորդ մասում։